Օրը խաղաղ էր բացվել, ծովը կապույտ-կապույտ։ Միայն թե պարտադրված փախուստի ճանապարհին նորընծա միաբանի ներսն էր փոթորկում։ Նմանների համար փշե պսակ կամ բանադրանքն է կանխորոշված։ Ուրեմն հեռու, ավելի հեռու, դեպի հայտնի ու անհայտ ափեր նավարկում կարծեցյալ զոհը, մխիթարը սևաստացի, կանգնած մութի ու լույսի մեջ ու դրդում, իսկ հոգու մեջ սաղմոսներ էին։ Եթե ես մեղք տեսնեի սրտիս մեջ, թող Աստված մտիկ չներ ինձի։ Անոր համար Աստված լսեց և նայեցավ իմ խնդրանքներուս ձայնին։ Օրնյալ է Աստված, որ անդին չնետեց իմ աղոթքներս, ոչ ալ իր ողորմությունը ինձ մեր։ Դարեր անց ու դարեր շարունակ, սակայն պիտի վերադառնար։ Լուսավոր չի, լուսապսակով պիտի դառնար Պոլիս, Սեբաստիա, ծննդավայր, Սուրբ Նշան, Կարին և հայոց բոլոր կողմերը, այր մի անսակարգ, անքեն, զորեղ, անպարտելի աստվածակերպ Աբբահայրը։ Եվ Աստծո ձեռքը ջուր տվեց անոր ակուսին, ամենուր թե Մեթոնում տեղի Մորեայի վանքում, որը միաբանների ձեռամբ լցվեց պարարտությամբ, զգեստավորվեց ցնծությամբ, սակայն 1715 թվականին թուրքերի և վենետիկցիների պատերազմի պատճառով լքվեց։ Հետո պապի հատուկ հրովարտակով միաբանները մի օր նավարկեցին դեպի Սուրբ Ղազար, որ Աստծո օգնությամբ ու փառքով այս անտերունջ անապատն էլ ծաղկեցնեն, քարը քարին դնեն, զարթնեցնեն բույսը, ամեն գուղցողին շունչ տան, պանդխտությունից վերադարձողի նշանները հոգիներում, հովիտները առատ ծորեն պիտի տան, պիտի աղաղակեն և օրներքեն։ Ինքը համապարփակ, այդպես ասենք, մի համվարքագծի, համգործունեության առազա, գիտական թե կրոնական եւ այլ, մի մոդել ստեղծեց համապարփակ, որին հետևում էին հետագա բոլոր աշակերտները, միաբանները եւ այլ։ Եթե այդ գործունեության բնագավառները հիմա թվարկենք, կտեսնենք, որ համարյա Մխթարյա միաբանություն ամբողջ իր պատմության մեջ չունի մի ոլորտ, որ այս կամ այն չափով առնչված չլինի, որին առնչված չլինի Մխթարաբայ գործունեություն։ Այսինքն 18-րդ դարի սկզբների համար շատ դժվար է ասել, որ 20-րդ դարի վերջի, 21-րդ դարի ոլորտները պետք է այնտեղ հայտնաբերեն, բայց այս կամ այն ձևով նախանշած տեսնում ենք իր գործունեության մեջ։ Պարոն Սահակյան, այսօրվա տեսանկյունից 21-րդ դարի ձեր կարծիքով այսօր որտեղ է գալիս և իր տեղը գրավում, մեր որ շերտի մեջ է բազմած Մխիթար Աբբահայրը։ Իր իսկականից հոգևոր պտուղները մենք արդեն ունենք 18-րդ դարի հենց ամենասկզբից, Մխթարաբայ գործունեության։ Այո, ճաշակել, որ արդեն ինքը սկսում էր արտադրել թե կրոնական, թե մանկավարժական, թե գիտական ոլորտներ, հա, տարբեր բնագավառներ։ Ահա, այդ ժամանակից սկսած մինչև օրս, տես ինչքան դարեր, ես կասեի անգամ դարաշրջան է անցել աշխարհայացքի, տեխնոլոգիաների, տարբեր տիպի, այո, մեծ տարբերություններ են առաջ եկել այդ դարերի միջև, սակայն ամեն դար ոնց որ նորովի իր խնդիրների տեսակետից դարձել է Մխիթարին և վերարժեքավորել է նրան իր դարի հայացքով, ու չի եղել որևէ ժամանակ, որ Մխիթարը այնտեղ դեր չունենա։ Ուրեմն այդ դուրը, այդ դարպասը եղել է բացողների համար։ Այո, այո, ուրեմն այսօր այդ նույն խնդիրը մեր դարի առաջ է։ Մենք էլ ընդհանուր առմամբ Մխիթար Սեբաստացու գործունեությունը, նրա
ստեղծած արժեքները գնահատելով հանդերձ ընդհանուր առմամբ, այն ամենայնիվ մեզ համար ուզում ենք հատկապես կարևորել նրա ստեղծած այս կամ այն արժեքը, նրա գործունեության այս կամ այն կողմը։ Օրինակ այս պահին որը կուզենայիք առանձնացնել։ Օրինակ շատ հետաքրքիր մի կողմ, որ կարծում եմ չի նկատվում, առանձնապես չի արձարծվում, դա այն կողմն է, որ թե ինքը, թե իր հետևորդները, աշակերտները, բոլոր միաբանները 18-րդ դարում հատկապես, երբ որ Եվրոպան լուսավորական էր եւ դարձել էր նոր գիտելիքների, նոր ճաշակների աղբյուր, հա, ահա այդ Եվրոպայի տեսանկյունից նրանք արեցին գործեր, ստեղծեցին արժեքներ, որոնք հասցեագրում էին պարզե ոչ Եվրոպային, ոչ որևէ այլ երբ, այլ հայ գյուղերին, հայոց գեղչուկներին, որտեվ հայ քաղաքները, եթե ասենք 18-րդ դարի տեսանկյունից նայենք, ապա դրանք չկային ըստ էության, եթե պոլիսը այո չհաշվենք, այո, պարզ է, որ Մխիթար Աբբայի հետևորդներ, աշակերտներ, ասենք Մանուել Քաջունի կամ Ինչիջյան կամ բնագետներ այլ, ինչ գործեր որ անում են, ինչ մշակումներ որ արտադրում են, հասցեագրում են հայ իրականությանը, գործնական իրենք խորհուրդներ են տալիս հայ մեղվապահին, հայ սերմնաբույծին, բանին, այո, բոլոր օրինակ Բոստանի, Բանջարանոցի, բոլոր հարցերում, հողի մշակման եւ այլ հարցերում, եթե իրենք իրենց արտադրածի, այսպես ասած, հասցեատիրոջը որ ունեին այդ տարիներին, շատ տխուր վիճակ կներ, տխուր վիճակ, բայց փաստորեն 19-րդ դարը հետո եկավ, 20-րդ դարը եկավ, կամաց-կամաց մենք տեսնում ենք, որ նրանց գործունեության մեջ, նրանց լսարանը, նրանց հասցեատերը մեծ ժամանակի մեջ է, հեռանկարի մեջ է, այսինքն կար տեսլականը, այո, նրանք աշխատում էին ինչպես անցյալի պլանում, մեծ ժամանակի մեջ, տեսեք ինչքան բազում դարերի միջից արժեքներ էին հայթայթում, կուտակում, հետազոտում եւ այլ, այդպես էլ ապագայի տեսակետից մեծ ժամանակի ուրեմն հեռանկարի մեջ էին աշխատում։ Կենսագիրները հաստատում են, որ Մխիթար Աբբահայրը կարողանում էր համտորեն զուգակցել արտաքին հարկադրանքը ազգային շահերի պաշտպանության հետ, փորձելով ապացուցել, որ կաթոլիկական դավանանքին հետևելը չի կարող խանգարել իր ժողովրդի մտավոր զարգացմանը ծառայելուն, և որ հայ մշակույթին ծառայելն էլ չի կարող արգելք լինել կաթոլիկությանը։ Այդ հարցը հենց դրված է, կարծում եմ, Մխիթար Աբբայի Աբբահոր ծրագրում։ Ճիշտ է, ամենասկզբից միաբանության կանոնադրությունը, որ նա նախատեսել էր ինքնուրույն առանձին միավոր ստեղծելու, դա չհաստատվեց, հետո Բենեդիկտյան կանոնադրությունը դարձավ իրենց գործունեության հիմքը, որով Հռոմի Պապը եւ մյուս ուրեմն Վենետիկի իշխանությունները ճամաչեցին միաբանությունը եւ այլն, եւ հատկացրին Սուրբ Ղազար կղզին։ Պետք է պատկերացնել Աբահորը գրիչ ի ձեռին, գրքերու և ուսումնական իրերու մեջ։ Ինչ խոհերով էր նա նախագծում Սուրբ Ղազարը կառուցապատելու գծագրերը, վանք եկեղեցի, օժանդակ կառույցներ։ Սա սոսկ բնակատեղի չէր, այլ հոգևոր մի քարտեզ, որ պետք է միաբան գործիչները տեղավորեին իրենց հոգու մեջ և սիրո ու լուսավորության շաղախը փոխանցեին ծվեն-ծվեն տարագիր հայության բեկորներին։ Սեբաստիո Սուր Նշանի, ասեմ, տեսեք, որ փոքրիկ տարիքից այնտեղ առանձնանում, այո, արդեն ուշի երեխա ուսում է առնում, գրագիտությունը վառ արտահայտվում է, բա, եւ որից մի օր այցելում է իրենց արքեպիսկոպոսը, Միքայել եպիսկոպոսը, այո, որը որ հայտնի, այդպես ասած, խիստ կրոնոսուցներից էր, այո, ճգնավոր եպիսկոպոսներից էր մեր, եւ հավանում է այդ պատանուն, պատանյակին, խմբի մեջ է ներառում, տանում է իրեն, որ աշակերտելու, ուրեմն Հայաստանով
Կարին գավառներում հասնում է Նեչմիածին, Սևան, այսինքն բուն Հայաստանում շրջում հա սովորում է եւ վերջը վերադառնում է Պոլիս, Պոլսում է խոշոր դժվարությամբ է վերադառնում։ Ոչ թե որ դժվարությամբ, այն ժամանակ նաեւ Հալեպ են գնում, ընթացքում այդ հանդիպումների ժամանակ շփվում են նաեւ այլ ուղղությունների հետ, կաթոլիկ, լատինական եկեղեցու, ասենք, հայրերի հետ, կլանող փուլում էր ինքը, ինչ որ տեսնում էր, տպում էր, ինչ որ տեսնում էր, իսկույն յուրացնում էր, եւ այս շփումների ժամանակ դեպի լույսը գնալու, այո, տեսնում էր որ ահա ինչն է պակաս, ինչն է կարևոր, որ արվի, բայց ես ասում եմ, որ այդ Միքայելի նաև հոգում էր նստած, որ նա այդ տեսակ երեխեք էր հավաքում։ Ես տեսնում եմ նաև, որ դա նախորինակները ուներ, որովհետև ինչ որ միտեղ Տրապիզոնցի Կիրակոս վարդապետ եկել Տաթևում միաբանության նորոգման ծրագիր էր հյուսում։ Սաղմոսավանքում Կարծեմ, եթե չեմ սխալվում, Ստեփանոս Ամբերցի վարդապետ նույնպիսի միաբանության ծրագիր էր, այսպես ասած, մտմտում, քայլեր էր ձեռնարկում, որպեսզի հավաքի կոնկրետ ինչ նպատակով, ինչ էին ուզում, դու մի ասա, բոլորը հասկանում էին, որ հայոց հոգևոր մշակութային անցյալը, որ այդքան հարուստ է, ներկան անհամապատասխան է այդ հարստությանը, ներկան դժվար է, աղքատ, ուրեմն տգիտության, խավարի մեջ խարխափում են մարդիկ, եւ սրանք ուզում են արժանանալ իրենց անցյալին, վերականգնելով նորից, այսինքն մի տեսակ այս վերածննդի ոգին պատել էր շատ լուսամիտ հայերի, շատ հատկապես եկեղեցականների, դե Ջուղայում, Էջմիածնում, Պոլսում, կենտրոններ կային նաև, և սրանց օրինակները մենք ունենք, մեր պատմության մեջ արձանագրվել են, որ ահա այս վարդապետները ուզում են, որ միաբանության առանձին, այդպես ասած, կազմակերպման ճանապարով զբաղվեն հին արժեքների նորոգման, լուսավորության տարածման գործերով։ Ես նույն բանը Մխիթարը ուներ, Եվրոպայի լուսավորական այդ հոսանքը իսկապես ամբողջ մերձավոր սահմանները ողողել էր, իսկ Եվրոպայի մերձավոր սահմաններում էր նաև Հայաստանը, ուրեմն պետք է, որ մերոնք արձագանքեին։ Ես չեմ ասում, թե նա դիվանագիտորեն սխալ թույլ տվեց Պոլսում արժանանալով հալածանքների, և չեմ ասում, թե հատուկ կաթոլիկական վեղար հակավ, ձևացնելով իրեն կաթոլիկ, լինելով սակայն խիստ առաքելադավան։ Այդպես չէր։ Արդեն ուսյալ, արդեն վարդապետ, արդեն խորազգա մարդու համար այդ պայմանականությունները դավանական հարցերում իրեն համար դարձել են պայմանականություններ, իրեն առավել կարևոր էր կրոնա եկեղեցական գործունեության շրջանակի մեջ վերհանել անցյալի լուսավոր արժեքները, վերադարձնել այդ արժեքները ստեղծող ժողովրդին և այդ լուսավորությունը նորովի տարածել իր ազգի մեջ։ Թեև Մխիթար Սևաստացում չհաջողվեց տպարան հիմնել, սակայն ձեռք բերելով հայերեն տարատեսակներ, տասնամյակներ շարունակ գրքեր էր լույս ընծայում Վենետիկի Անտոնի Բորթոլիի տպարանում։ Մխիթար Սևաստացին թողել է ինքնուրույն և թարգմանական բազմաթիվ երկեր, մեծ մասամբ կրոնական բովանդակությամբ, աղոթամատյաններ, վարքաբանություններ, մեկնություններ, նրա երկերի մեջ կարևոր են քերականական և վառարանագրական աշխատությունները։ Սևաստացին հրատարակել է քերականություն «Գրափար լեզվի հայկազյան սեռի», «Հարցումն քերթողական և պատասխանի սքերականութենե և զմասանց նորին» և շատ այլ գրքեր։
Սեբաստացու այս աշխատությունները, իրենց վրա կրելով դարաշրջանի կրոնական մտայնության կնիքը, կանգնած էին ժամանակաշրջանի լեզվաբանության գիտական մակարդակի վրա։ Սեբաստացուց առաջ լատին և հայ կաթոլիկ կարոզիչները փորձել էին մեր լեզուն հարմարեցնել լատիներենի քերականական օրինաչափություններին։ Մխիթարի գրապարի քերականության ամենամեծ արժանիքն այն էր, որ փորձ էր արվում հոլովման ու խոնարհման նորամուտ ձևերը բաղդատել հին հայերենի համապատասխան ձևերի հետ, ցույց տալ ավանդականի առավելությունները լատինաբանությունից։ Եվ տպագրեց այնպիսի ստվարածավալ գրքեր, ինչպիսին Մխիթար Սեբաստացու բարագիրքն է, Աստվածաշունչը։ Դրա համար է, որ իրեն երկրորդ պատվանունը, որ տվեցին բանու միաբանության մեջ, երկրորդ Մեսրոպ էին ասում, երկրորդ Լուսավորիչ էին ասում, պատահական չի, պատահական չի։ Դունհայ դպրությանց անշրջանակ լուսամուտ, դուն լեզվի կաճար, դուն մտածման ծարավներու արծաթյածով, դուն անհպելի մատենագիր մայր բարբար է, անապատին մեջ մխրճվող դուն անբասիր ճգնավոր, կարծես և իր մասին են այո Սիամանթոյի սուրբ մաշտոցին օր ներկող այս տողերը։ Բանն այդ է, որ ինքը այդ ծրագիրը ավելի էր կարևորում, քան կոնկրետ դավանական պատկանելությունը։ Ի վերջո իրենք հասկացան, որ սա մի ընդհանուր քրիստոնյական աշխարհայացք է, և դրա դավանողը լինելով կարող են կարևորել իրենց լուսավորական այսպես ծրագիրը։ Այս շատ կարևոր է, որ հասկանանք, թե ինչու Մխիթարյան միաբանության մեջ, որոնք հայտնի են հայրենասության, ազգասության և այն այդպես իրանց այդ կարկառուն դեմքերով, չէ, դրսևորումներով, այո, բայց տեսեք, այնտեղ մի այդպես ասած, շատ տեղեր չեմ էլ հանդիպում գրված, որ շատ արծարծված լինի, նրանց թե գուցե Մխիթար Աբահոր ասույթներից է, որ հասել է Ալիշանին մինչև, թե գուցե ընթացքում ծնվել է, ընթացքում, բայց դա հետևյալն է, ասում են, որ իրենք Արարատը բարձր չեն դասում Գողգոթայից, Գողգոթան փոքրիկ բլուր է, բայց նրա բարոյական արժեքը անսահման մեծ է, ուրեմն Արարատը, եթե հանկարծ դու բարձր ես դասում Գողգոթայից, ուրեմն դու ցույց ես տալիս մի մերկապարանոց ծրագիր միայն դեպի ահա Արարատյան ազգային ուղղվածությունը, բայց նրանք համոզված են, որ իրենց գործը ազգային, այսպես ասած Արարատյան ուղղվածությամբ կհաջողվի հենց այդ Գողգոթայի ծրագրով, այսինքն կրոնա եկեղեցական գործունեության շրջանակի մեջ։ Լատին կրոնավորները նրան ասացին, եթե ուզում ես ազգիդ ծառայել, ուրեմն դու մեր համոզմունքների միջոցով, մեր կրոնի միջոցով։ Նրանք ճիշտ էին հասկանում, թեկուզ Մխիթար Սեբաստացին երբեմն նրանց կողմից էլ է քննադատվել, ոչ միայն մեր կողմից, այսինքն Էջմիածնական, հա, վարդապետների կողմից, այլև այո Հռոմի վարդապետների կողմից է քննադատվել, նրանք էլ դիտարկում էին, տեսնում էին լեզուն միասնական հայեր է, ծեսը և այլն տարբերություն չկա, այդ մարդը հայացքների դավանական հարցերում, այո, կաթոլիկական դրույթները կարող է իրենցից էլ հաջող մեկնաբանել, ուսումնասիրել և այլն, բայց ամեն ինչ հայկական է, ուրեմն Մխիթարյանները այսօր մեր կյանքի տեսակետից, մեր ժամանակի տեսակետից շատ կարևոր դաս են մեզ մատուցում, այն է, ներկատ ինչ որ անում ես, այն հաց ու պանիրդ որ ուտում ես, մեծ հեռանկարի մեջ պիտի պատկերացնես քեզ, բա ինչպես, բա ոնց ենք հազարամյակներով հասել այսօրվա, այո, միթե պիտի չգիտակցենք վերջնականպես, որ մեր առօրյայի մեջ պլանավորենք գալիք 200-ամյա, ասենք մեր սերունդների կյանք, մոտապագան 200-ամյա մոտապագան, նայեք, որ չինացին, երբ որ ինքը իր կճուճը բերում է, որ կավը բերում է, որ այդ կճուճը սարքի և այլն, նա օգտվում է այն կավից, որ իր պապի պապը 300 տարի առաջ արդեն դրել էր իբրև հունք հասունացման այդ բանի մեջ, խմորման մեջ նախատեսել էր, երբ որ ինքը այդ 300
տարվա ընթացքում հասունացած կավը արդեն օգտագործում է, այդ վերցրածի փոխարեն նորը դնում է, որ այդ նոր հում կավը, այո, դնում է, այսինք կենցաղում, խոհանոցում, մյուսում, մյուսում, պիտի հաշվի առնես այդ բանը։ Իսկ հիմա եթե գնահատենք մեր ժամանակը, մեր օրերը, մենք կարողանում ենք հավատարիմ մնալ նրանց դասերին, պատգամներին։ Այսօր իսկապես գիտակցում ենք, որ Մխիթարյանները, որպես մի հատ փոքրիկ իրականության մոդել կառուցելով, մեզ կարան դրանով օգտակար լինեն։ Ասածս այդ տեսակետից, ինչպես ներկայի մեջ բերել, այսպես ասենք, փոխհատման մեջ դնել անցյալը և ապագան։ Նրանք հատվում են ներկայի մեջ։ Վերջապես դառնալով Մխիթար Աբբահոր բուն անձնական, այսպես վարք օրինակին, ինքը հասավ նրա, որ առաջին փուլում, միաբանական գործունեության առաջին փուլում, այդպես ասենք հունական փուլում, մինչև ուրեմն Վենետիկ գնալը, իր լրջությամբ, իր նպատակամիտվածությամբ, համոշչականությամբ կարողացավ շահել կաթոլիկ հովանավորների իսկականից ուշադրությունը, վստահությունը, եւ աշխարհի, աշխարհիկն էլ այսօր Վենետիկի պես հրաշազարդ քաղաքում լինել տեսարժան վայր շատ դժվար է, բայց Սուրբ Ղազարը դրանց առաջին շարքերում եւ հայոց հարստություններից։ Մխիթար Աբբայի այդ մեղվաճան կերպարը, հիմա տեսեք, բացի այդ ֆիզիկական քրտնաթոր աշխատանքից, էլ ինչ են անում այդ մարդիկ։ Գիտական արդեն հոգևոր գործունեության ասպարեզում։ Նախ, կրոնական ուղղությունը, դավանական նաև ուղղությունը, նա եթե անգամ իր հոգու պահանջը չլիներ, միևնույն է, միաբանության հայր է, պետք է որ թեկուզ իր սաների համար շատ-շատ նշանավոր երկեր մեկներ, թարգմաներ, ուրեմն սկսվում է մեկնողական գործունեություն, ասենք Մատթեոսի ավետարանի մեկնություն, բայց այդ մեկնությունն էլ պիտի անես կաթոլիկական արդեն բազմահարուստ ավանդույթի լույսի ներքո, որ չերևա թե մի ճռակաղ է կամ ինչ է, ուրեմն պիտի առնվազն այդ ավանդույթի այդ բարձրության վրա գտնվես, որպեսզի լատին մարդիկ էլ ընթերնելով գովաբանեն, հասկանան, որ ինչ է, եւ իրոք, եւ իրոք, այդպես է եղել։ Ուրեմն այդ կրոնական այդ ոլորտը, այդ մի կողմ, երկրորդը ուսումնական, վարժարան հիմնել, չէ՞, կամ համասան, նայած ոնց են ասում, այդ սաներին ընտրությունը, դրանց խնամքը, դրանց այդպես ասած աճին հետևելը, բա ոնց եղավ, որ Մխիթար Աբբահոր անունը ոնց որ աղոթքի պես մի սրբություն շորթերից չեր իջնում, չեր իջնում, այ հենց է նաև իր այդ կերպարի երկրորդ կողմն է մեզ տալիս այդ բանալին հասկանալու։ Հաջորդը հայագիտական գործունեություն, հայագիտական գործունեությունն էլ նաև այսպես ասեմ, ոնց որ մնացած բնագավառներում եվրոպական լուսավորությունը բերում էր նաև նոր գիտական մտածողություն, ես կարող եմ ասել, որ հայագիտությունը որպես այդպիսին, որպես ուրույն գիտական մեթոդով աշխատող այսպես մի բնագավառ, հա, սկսվեց Սուրբ Ղազարից, սկսեց Մխիթար Աբբահորից, սկսեց այն բառարանից, որ նա սկսեց կառուցել մինչև իր կյանքի վերջը, այդպես էլ հետ մահու տպագրված։ Դարակազմիկ է Մխիթար Սեբաստացու Բարագիր Քայկազյան լեզվի երկասիրությունը։ Լատին քարոզիչների կողմից ստեղծված լատիներեն հայերեն բառարանները լավագույն դեպքում Աստվածաշնչի թարգմանության բառապաշարի այն էլ դժվար հասկանալի բառերի բացատրություններ էին՝ լի սխալներով, թյուրիմացություններով, արդյունք հեղինակների անիրազեկությանը հայերենին։ Սեբաստացու բառարանում տեղ են գտել ոչ միայն Աստվածաշնչի թարգմանության, այլև հին մատենագրության մեջ գործածված բառեր գեթայն սահմանում, որ եղել են հեղինակի տրամադրության տակ տպագիր կամ ձեռագիր մատյաններում։ Մայրաբանքում պահպանվող մի նամակ վկայում է հետևյալը.
Մխիթար Աբբահոր Բարարանը հոսպոլսոյ մեջ հրաշք գործեց։ Մինակը 100 վարժապետին գործ կնե։ Բոլոր վարժապետներս ալ առանց անոր չեն կրնարկենալ։ Ասկե 20 տարի առաջ սխալ գրելը եւ ուղագրության սխալ ձևերը սովորական էին մեզի համար։ Մինչ այսօր այս բարարանին շնորհիվ քիչ ժամանակի մեջ սխալները սկսան մաքրվել, գրելու ձևերնից սկսավ նրբանալ, ու ես անկեղծորեն կխոստովանեմ, թե այս հրաշքը գործեց Մխիթար Աբբահայր իր Բարարանով։ Մխիթար Սեբաստացու օրինակը խանդավառում է եւ հաջորդ Մխիթարյան վարդապետներին։ Կոչվում էր Բարգիր Քայկազյան լեզվի։ Դրա համար էլ երյակ աշակերտների գործը կոչվում է նոր Բարգիր Քայկազյան լեզվի։ Ուրեմն ես Բարգիր Քայկազյան լեզվի արեց։ Մինչև այդել սաներին պետք է սովորեցներ լեզուն, ուսուցման տա, գալիս էին թրքախոս, լատինախոս, էսախոս, ենախոս եւ այլ, բարբարախոս, ես բոլորին պիտի դարձնի ընդհանուր, այսպես ասած, գրական ավազանի մկրտյալներ։ Հիմա ես դրա համար պիտի գրի քերականություն, եւ այդպես էլ դուր է կոչվում, դուր մայրենի լեզվի այդ քերականությունը, որ անում է ժամանակակից լեզվի համար, այսինքն խոսակցական լեզվի քերականություն, գումարած մի հատ էլ գրեց հին մեր դասական լեզվի քերականություն, այսինքն երկու լեզուներն էլ իրար չանտեսեց, մարդ ակադեմիա, այո, եւ ուրեմն այդ քերականական այդ գործերից այդ ուսումնական եմ համարում, անցավ բանասիրական, այդ լուրջ արժեքների հրատարակության, բնագրագիտական մշակման գործերի, բայց հազար հատորը ո՞նց է ծնվել, այդ հազարավոր, որ ասում ենք հատորներ է արտադրել միաբանություն իր պատմության ընթացքում, գոնե այդ հազարի, ահա ասենք 1/10-ը Մխիթար Աբբայորուք է եղել, եւ գոնե այդ տրակեսն էլ անձամբ իր կողմից է արվել, այսինքն ստացվում է, որ Մխիթար Աբբան այդ հայագիտական գործունեության մի ծրագիր ստանձնելով, կարող ասենք, որ սփռվեց այդ ծրագիրը, շարունակվեց բոլոր հայկական կենտրոններին, այսօր էլ Հայոց Ակադեմիային, Համալսանին եւ այլն եւ այլն, այսօր մի բան ասեմ, մի քիչ թող չափազանց չթվա, ասենք օրինակ մեր պատմագիտությունը, չէ, սկսվում է ոնց որ Չամչյանով, Հայոց պատմության թե պարբերացումը, ժամանակաշրջանները եւ այլն եւ այլն, արդեն Չամչյանի գծած մոդելով էին առաջնորդ։ Այդ նոր է, որ կամած-կամած սկսում ենք փոխել, արդեն նոր ճանաչողական այդպես բանը միջոցները մեզ թույլ են տալիս վերանայել ավելի ճշգրիտ գիտական դարձնել։ Բայց տես, որ գիտությունը սկսվում է միտեղ, կես գիտական կամ ոչ այնքան գիտական քայլերից։ Այո։ Այո։ Եվ ուրեմն եւ այդպես ինչքան ոլորտներ սկսվել են, եթե այդ գիտության պատմությունով հետ գնանք, ակունքը կգտնենք Սուրբ Ղազարում։ Եվ վերջապես Մխիթար Աբբայի կերպարի ամբողջացումը մինչև այսօր չի ավարտվել, քանի դեռ չի ավարտվել միաբանության կյանքը, գիտեք ինչու, որովհետև դա կավարտվի, երբ կարծում եմ, որ տաստված երբեք, բայց տեսեք, Մխիթար Աբբայի կերպարը շարունակեցին ամբողջացնել, լրացնել նրա բոլոր հետևորդները։ Նայեք տեսեք, էլի դառնանք այս սիմվոլիկ, ոնց որ նա գրել էր Բարգիր Քայկազյան լեզվի, այս երավարթապետ է մեր հարգելի Գաբրիել Ավետիքյան, մեր բարարանագիրները Խաչատուր Սյուրմելյանն ու Մկրտիչ Ավգերյանը, չէ, գրեցին նոր Բարգիր Քայկազյան լեզվի, բայց այստեղ փոքրիկ ծանուցում տալով, ասենք բանի երկասիրություն երից վարդապետած հաշակերտութեն է մեծին Մխիթարա Աբբահոր, այսինքն Մխիթար մեծ Աբբահոր աշակերտներից, ով է ուսուցիչը, որ իրենք լինեն, նրա կերպարն է ուսուցիչ, որ վառ է, կենթանի է, այդ կերպարը, որ ընկալում են, յուրացնում են, դառնում են այդ կերպարի աշակերտները, ու շարունակում են իրենց կյանքով ամբողջացնել այդ կերպարը, եւ մինչեւ այսօր դա շարունակվում է, որովհետեւ այդ բոլոր գործերը ինքը նախանշել է, ինքը ծրագրավորել է, այսպես է, դրա համար էլ այսօր մենք հանդիպել ենք, այո, մանավանդ որ մենք մեր գործերում, մեր կյանքում առանց
իրենց արտադրանքների, իրենց տված գիտելիքների չենք կարող ճամփա չենք։ Այո, այսօր Վենետիկի եւ Վիեննայի Մխիթարյանների վանքերում պահվում են 4000-ից ավելի ձեռագրեր, տասնյակ հազարավոր հնագույն տպագրություններ եւ մեր օրերում լույս տեսած գրքեր։ Վենետիկի Մխիթարյանները հրատարակել են հին մատենագրության գրեթե բոլոր հայտնի դեմքերի երկերը։ Դարերի համար է արձանագրված, որ Մխիթարյանները թարգմանել են հունահռոմեական դասական գրականության եւ արևմտաեվրոպական գրականության լավագույն նմուշները։ Հիմա լռեն, թե երկյուղած բախենք միաբանությանը դուրը նահապետ, որ ողջունենք դարերի մեջ շարան կազմած հայրերի, ովքեր մինչ օրս հանց մի Բուրաստան են պահում քո քրտանց պտուղը, քո ճակտիտ պսակը, կղզին, որ կոչվի Սուրբ Ղազար, ուր կհանգչի բազմերախտ եւ երանելի Մխիթար Սեբաստացին։ Եվ այս ընծայականը մտապահենք, խոնար սրտով կնվիրեմ քեզի, ով իմ հայ ազգ սիրելի, իմ այս երկար տարիներու աշխատանքս քեզի կնվիրեմ, ինչ որ իմինն է, որովհետև ինչ որ քու գտե այն իմս է, եւ այսպես կպարծենամ քեզի ծառայելով, որովհետև իմ եւ բոլոր միաբանությանս նպատակն է սիրել Աստված եւ քեզ, ով ազգին պաշտելի։ Թող հավերժ լինի Աստծո ծառա Մխիթար Սեբաստացու նաև բոլոր նրանց անունները, ովքեր մեզ խանդավառող Մխիթարյան ուխտի փառքը կազմեցին եւ պարգևեցին խորին խոնարհումի այս պատիվը, որ փութացինք փոխանցել խնկատուփիմը փոխարեն։